Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆֆերն այցելել էր Գորիսի կանանց զարգացման Ռեսուրս կենտրոն հիմնադրամ նպատակ ունենալով ծանոթանալ հիմնադրամի գործունեությանը տարածաշրջանում կանանց տնտեսական և քաղաքական դերի բարձրացման ուղղված նախաձեռնություններին։ Հանդիպումը միտված էր նաև համատեղ համագործակցության նոր նախանշաններ ուրվագծելու։ Այցի շրջանակներում դեսպանը ծանոթացել է հիմնադրամի ձեռքի աշխատանքների ակումբի կողմից ստեղծվող արտադրանքին, հանդիպել Ռեսուրս կենտրոնի երիտասարդ լրագրողներին, պատասխանել նրանց հետաքրքրող հարցերին։ Խոսելով Հայաստանում իր դիվանագիտական առաքելության մասին, դեսպանը նշել է, որ Հայաստանն իր համար բացահայտում էր հրաշալի բնությամբ, պատմական վայրերով ու մարդկանցով։ Իմ 32 տարվա աշխատանքային պատմության մեջ հայերն ամենաջեր մարդիկ են, որոնց ես հանդիպել եմ, տաղանդավոր, շատ խելացի, նախաձեռնող, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Մյուս կողմից մի երևույթ կա, որի մասին կարաչարկեի մտածել։ Մարդիկ չեն հավատում, որ այստեղ ինչ-որ բան հնարավոր է փոխել։ Մեր աշխատանքները, որոնք տանում ենք տարբեր խմբերի հետ, հենց այս գաղափարին է միտված, որ մարդիկ կարող են փոփոխություններ անել։ ԱՄՆ դեսպանն անդրադարձել է նաև վերջին շրջանում Հայաստանում լրագրողների նկատմամբ արձանագրվող բռնություններին, ընդգծելով. Ես վստահ եմ, որ խնդիրներ դեռ կշարունակեն լինել։ Ես հանդիպել ու զրուցել եմ շատ տարբեր մարդկանց հետ, և իմ բոլոր զրույցների ընթացքում չեմ զգացել, որ որևէ մեկը վախենում է իր կարծիքն արտահայտել։ Կա և դրականը, և բացասականը, կան և շատ լուրջ առաջխաղացումներ, և շատ խնդիրներ, որոնք դեռ պետք է լուծվեն։ Ինչ վերաբերում է վերջին շրջանում շփման գծում առկա լարվածությանն ու հրադադարի ռեժիմի խախտմանը, դեսպանն ընդգծել է. հակամարտության միակ լուծումը դա միմիայն խաղաղ ճանապարհն է, ռազմական ճանապարհով հարցի լուծում չի կարող լինել։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Ռուսաստանն այս մտքից հետ չեն կանգնելու, և միմիայն գնալու են դեպի հարցի խաղաղ ճանապարհով լուծումը։ Մենք բոլորս աշխատելու ենք այն ուղղությամբ, որ նպաստենք ճկուն մտածելու ձելակերպի նոր լուծումների ուղղությամբ, որոնք հնարավորություն կտան խնդիր լուծել խաղաղ ճանապարհով, ընդգծել է Ջոն Հեֆֆերնը։